компании «Ташир». Все грани бизнеса. Մարզային ֆորտունա հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր ամփոփվել է իմ հայրենիքը թեմայով շարադրությունների մրցույթը, որը աննախադեպ էր եւ առաջին անգամ անցկացվեց Լոռու մարզում, կարող էին մասնակցել մարզի բոլոր դպրոցների 8-ից 12-րդ դասարանների աշակերտները։ Լոռու մարզպետարանը շարադրությունների մրցույթն անցկացրել է կրթության եւ գիտության եւ պաշտպանության նախարարությունների օգնությամբ, մարզպետ Արթուր Նալբանդյանի բարձր հովանու ներքո։ Ներկայացված 150 շարադրություններից ընտրվել են լավագույն 10 աշխատանքները, 7 աշակերտ մարզպետի կողմից այսօր նվեր ստացան, իսկ առաջին 3 պատվավոր տեղերը զբաղեցրածները արժանացան դրամական պարգևների։ Այս ամենի նպատակը նախ եւ առաջ ռազմահայրենասիրական դաստիարակությունն է։ Քանի որ դպրոցները շատ ակտիվ մասնակցում էին եւ երեխաների մոտ ոգևորվածություն կար, սա մեզ ստիպեց, որպեսզի մենք այս կարևոր միջոցառումը, շարադրությունների մրցույթը իմ հայրենիք խորագրով դարձնենք ավանդական։ Շարադրությունների մրցույթի արդյունքները տեղ կգտնեն մարզպետարանի ժամ հաղորդաշարի 2-7 օրվա թողարկման շրջանակներում։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզում ճանում են այնպես անել, որ կանայք եւ տղամարդիկ հավասար իրավունքներ ունենան, հատկապես երբ խոսքը վերաբերում է տեղական ինքնակառավարման կառույցներում պաշտոններ զբաղեցնելուն։ Ովքեր եւ ինչու են նման գործունեություն սկսել, կպատմի Գոհար Մովսիսյանը։ Հայաստանում ուսումնական եւ ուժական հաստատություններում աշխատողների մեջ գերակշռում է կանանց թիվը։ Ասել է թե ապագա սերունդների կրթության ու դասյարակության, ինչպես նաեւ բնակչության առողջության պահպանման դժվարին գործը կանանց է վստահված։ Պատկերը լրիվ հակառակն է տեղական ինքնակառավարման ոլորտում, միանգամայն բնական հարց է ցակում՝ որն է պատճառը։ Այս մտահոգությամբ էլ այսօր Լոռու մարզպետարանում հավասար իրավունքներ եւ հավասար հնարավորությունների խթանում Հայաստանում կանայք տեղական ժողովրդավարական գործընթացներում ծրագրի շրջանակներում տեղի ունեցավ ժողովրդավար Հարության ձևավորման հեռանկարները տեղական ինքնակառավարման համակարգում եւ կանանց մասնակցության ակտիվացման հիմնախնդիրները թեմայով մարզային համաժողով։ Միգուցե նա դա այն կարծրատիպային մտածողությունն է, որ նստած է մեր մեջ, որ կանանց տեղը չի որոշումների կայացման մակարդակներում, տարբեր մակարդակներում աշխատելը, բայց ասեմ, որ կամաց այդ մոտեցումը ուզում է, ոնց որ թե կարծես թե ուզում է փոխվել, այնպես որ հույս ունենք, որ մոտ ապագայում համենայն դեպս մոտեցումը գոնե կփոխվի, եթե ոչ ներկայացվածության մեջ, այլ գոնե մտածողության մեջ։ Ծրագրի հիմնական նպատակն է քննարկել տեղական ժողովրդավարության կայացման հիմնախնդիրները, այդ հիմնախնդիրների լուծման գործընթացում կանանց ակտիվացման անհրաժեշտությունը։ Համաժողովն իրականացավ Հայաստանում տեղական ինքնակառավարման համակարգում կանանց արդյունավետ մասնակցության կարողությունների հզորացում ծրագրի շրջանակում, որն իրականացվում է համալսարանական կրթությամբ կանանց ասոցիացիայի կողմից, Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության հետ համագործակցությամբ եւ Լոռու մարզպետարանի աջակցությամբ։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից եւ իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից։ Լիակումար նիստին, որին ներկա էր մարզպետ Արթուր Նալբանդյանը, մասնակցեցին մարզի ինչպես գյուղական, այնպես էլ քաղաքային համայնքների կառավարման ոլորտի կին աշխատակիցներ։ Որովհետև այս տարիների գործը ինձ համոզեց, որ մեր կանայք շատ ավելի հնարավորություններով են իրենց դրսևորելու, քան իրենք իրենց ներկայացնում։ Ես ստեղծել եմ մի իրավիճակ, որ նույնիսկ հավատն եմ կորել շատ հարցերի վերաբերյալ, մենք ձեզ հետ միասին պետք է կարողանանք
վստահությունը վերականգնենք, այդ հավատը վերականգնենք, որպեսզի կարողանանք ինչ-որ հաջողություն արձանագրել։ Հայաստանում բարձրագույն կրթություն ունեցողների 60%-ը կանայք են, այսինքն յուրաքանչյուր 5-րդ կին մեր երկրում ստացել է բարձրագույն կրթություն։ Եվ չնայած այս ցուցանիշներին, հանրապետությունում տեղական ինքնակառավարման մարմիններում կանանց ներգրավվածության մակարդակը բավական ցածր է՝ 10% համայնքի ավական ու կազմում և ընդամենը 2% համայնքի ղեկավարի պաշտոնում։ Կառավարության որդեգրած քաղաքականությունը, ըստ որի պետք է մինչև 2015 թվականը հանրապետությունում համայնքի ղեկավարների թվում կանանց ներգրավվածության աստիճանը հասցնել առնվազն 10%-ի, հաստորեն ոչ միայն չի իրականանում, այլև որոշ մարզերում, ինչպես օրինակ Տավուշում, հետընթաց է ապրում։ Այս առումով Լոռու մարզում վիճակագրությունը համեմատաբար բարվոք է։ Մարզում ունենք 98 կին ավական ու անդամ, համայնքապետերի և աշխատակազմի ղեկավարի պաշտոնում ևս կանայք ունենք։ Բայց այս առումով դեռ բազմաթիվ անելիքներ կան, որտեղ կարևորվում է նաև զանգվածային լրատվամիջոցների դերը։ Մասնակից դարձնել տեղական ինքնակառավարմանը հատկապես, և գիտեք, մեր մարզում ունենք համայնքներ, որտեղ կանայք են համայնքի ղեկավարները, մեր մարզում ունենք ավական անդամներ, որտեղ կանանց մասնակցությունը շատ-շատ ավելի է, քան մնացած մարզերի մարզերում, եթե համակցության մեջ դնենք։ Եվ սա մեզ ոգևորում է, որպեսզի մենք կարողանանք մեր տեղական ինքնակառավարումը էլ ավելի մասնակից դարձնենք, մասնակցային դարձնենք, հատկապես մեր գեղեցիկ սերունդ ներկայացուցիչների։ Տիմ բնակչության հիմնախնդիրների ավելի լայն ընդգրկում, ավելի բազմակողմանի քննարկում և բնականաբար ավելի ճիշտ լուծումների որոնում։ Համայնքի զարգացման գործընթացներում բնակիչների մասնակցությունը որպես արդիական հիմնախնդիր, փորձ, ձեռքբերումներ և հեռանկարներ զեկույցով հանդես եկավ Թումանյան համայնքի ավական ու անդամ Անահիտ Ռամազյանը, ով համայնքային խնդիրների լուծման ուղղությամբ բնակիչների մասնակցությունը մեծացնելու նպատակով կատարված սեփական ուսումնասիրությունների արդյունքում առանձնացրել է մի շարք գործոններ, որոնցից կարևորվեց հատկապես բնակչության իրազեկվածության մակարդակի բարձրացումը, ինչպես նաև վստահությունը իրենցից կողմից ընտրված ավական ու անդամների նկատմամբ։ Տարբեր ֆորումների մասնակցելու ժամանակ ես արձանագրել եմ, որ դա ոչ թե մեր համայնքի վերաբերում, մեր մարզի վերաբերում, դա խնդիր է բոլորի համար, այսինքն խնդիրը հասունացած է ու պետք է նրան լուծում տրվի։ Եվ այս խնդրի համար ժողովուրդ դեր ունի ավականին, որը հենց ուղղված է բնակչության հուսով հարցերը խնդիրները լուծելու, նրանց ձայնը լսելի դարձնելու, նրանց առաջ քաշած հարցերը մինչև կառավարություն անգամ հարցնելու համար։ Ծրագիրը իրականացվում է արդեն 3 տարի, դրական տեղաշարժեր արդեն իսկ նկատվում են։ Մարդիկ ակտիվացել են, մարդիկ համայնքային լսումներ են կազմակերպում որոշ համայնքներում, մարդիկ արդեն փորձում են քննարկել համայնքի բյուջեն, մարդիկ արդեն փորձում են հաշվետվություններ լսել համայնքի, դա բավականին մեծ առաջընթաց է, դա մասնակցային ժողովրդավարության առաջին պահանջված կետերից մեկն է։ Տեղական ժողովրդավարությունը առհասարակ ժողովրդավարության հիմքն է։ Այս տեսակետից տեղական ժողովրդավարությունը առանց կանանց մասնակցության իրատեսական չէ, քանի որ բնակչության կեսից ավելին կանայք են։ Բացի սա, միևնույն խնդրի վերաբերյալ կանանց և տղամարդկանց դիրքորոշումները տարբեր են, ուստի և անհրաժեշտ է դրանց երկկողմանի ուսումնասիրություն։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Հիմա գյուղատնտեսության մասին վերջին նորությունները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Լոռու մարզի 5 համայնքներում հակակարկտային կայաններ են տեղադրվել, դրանցից 2-ը տեղադրված է Մեծ Պառնի համայնքում և արդեն փորձարկվել են։ Հակակարկտայինների առկայությունը կնպաստի ավելի արագ բերքատվության։ Ինչպես վերջերս հակակարկտային կայան ձեռքբերած Մեծ Պառնի, այնպես էլ Լոռու մարզի գյուղական բոլոր համայնքներում գարուցանքս արդեն ավարտված է, կարտոֆիլի ցանքն էլ ընթացքի մեջ է, մոտ 10 օրից գարնանացանը մարզում ավարտված կլինի։ Պառնեցիները ևս կարտոֆիլ են ցանում, վերջիններից բաժին է հասել նաև կառավարության կողմից տրամադրված 1500 տոննա ազոտական պարտանյութից, որը բաշխվել է մարզի 64 համայնքներին։ Կառավարության կողմից մենք ստացել ենք 100 տոն կարնացան սերմացու, գարու սերմացու, արվուտի սերմացու, կորնգանի սերմացու և եգիպտացորինի սերմացու։ Ստացել ենք ուրեմն 11 տոն արվուտի սերմացու, 12 տոն տոնուկես ուրեմն կորնգանի սերմացու և բոլորը գոհ են եղել այս տարվա ցանկերից։ Հիմա ցանված է բոլոր դաշտերում։ Պառնի համայնքում 2014-ի գարնանացանին 190 հեկտար գարի է ցանվել, համայնքապետը Արադ Բերգ ստանալու ակնկալիք ունի, վստահ է դրան կնպաստի նաև հակակարկտային կայանի առկայությունը։
Այժմ ավարտվել է գարանացան գարուցանքսը նորմալ պայմաններով, այժմ աշխատանքներ են կատարվում ուրեմն կարտոֆիլի ցանկի առումով, գրեթե մեջտեղում են գտնվում կարտոֆիլի ցանկի առումով։ Հողօգտագործողներին բաշխվել է ազոտական պարարտանյութը, դիզվառելիքը և սերմացումները։ Մնում է հուսալ, որ եղանակը բարենպաստ կլինի և տարեվերջին առավել լավ արդյունքներ կգրանցվեն։ Այս առումով վերջին շրջանում լավագույն գյուղատնտեսական տարին 2013-ն էր։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ, Մեծ Պարնի։ Վանաձորցի մի փոքրիկ խորշունչ է քաշել, համարձակություն հավաքել և բաց նամակ ուղարկել պաշտպանության նախարար Սերյան Օհանյանին։ Նա շուտով պետք է դպրոց գնա և ցանկանում է, որ հայրը ծառայությունը շարունակի Լոռումարս կենտրոնում։ Բաց նամակի տեքստը փոքրիկը նաև տեսագրել է և տարածել Facebook-ով։ Համացանցում մեծ արձագանք գտած փոքրիկի տեսագրությունը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Ես Գարգե Որդի Զաքարյանս, դիմում եմ ձեզ սարգելի պարոն նախարար, ներողություն եմ խնդրում իմ համարձակության համար։ Հայրիկս Գևորգ Սպիրիդոնի Զաքարյանը 4 տարի է մեզնից հեռու է ծառայում։ Մենք բնակվում ենք Լոռվա մարզում, քաղաք Վանաձորում։ Շուտով ես դպրոց եմ գնալու և կցանկանամ իմ հայրիկը լինի իմ և իմ ընտանիքի կողքին լինի։ Խնդրում եմ ձեզ, հարգելի պարոն նախարար, լուծում տաք իմ հայրիկի տեղափոխման հարցին և հույսով եմ, որ անպատասխան չեք թողնի։ Երկու լուր աշխարից Հալեպի հայաբնակ թաղամասերում հրթիռակոծության հետևանքով հայ երիտասարդ է վիրավորվել, ըստ ստացված տեղեկությունների վիրավորվել է 25-ամյա Անտուան Դանիելյանը։ Հաղորդվում է, որ մայիսի 13-ին հրթիռակոծության են ենթարկվել հայաբնակ Նորգյուղ և Ազիզե թաղամասերը։ Ավելի վաղ տեղեկություններ կային, որ Սիրիայում մայիսի 11-ին ռազմական գործողությունների հետևանքով զոհվել է 2 հայ ևս մեկը վիրավորվել է։ Աշխարհի ևս մեկ անհանգիստ կետի մասին Ուկրաինայի պաշտպանության նախարարությունում հերքել են երկրի արևելյան շրջաններում հակահաբեկչական գործողություններում ՄԱԿ-ի տարբերանշաններով ուղղաթիռների մասնակցության մասին լուրը։ Տեղեկությունների համաձայն այդ ուղղաթիռների վրա ՄԱԿ-ի խաղաղապահ ուժերի տարբերանշաններ չկան, կան միայն Ուկրաինայի զինված ուժերի տարբերանշաններ։ Իսկապես օգտագործվում են սպիտակ ներկված ուղղաթիռներ, որոնք նախկինում խաղաղապահ խնդիրներ են կատարել, սակայն նրանց վրա պատկերված են Ուկրաինայի զինված ուժերի խորհրդանիշները։ Հաղորդում է Ինտերֆաքս Ուկրաինան, վկայակոչելով Ուկրաինայի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Ավելի վաղ լրատվամիջոցներում տեղեկություններ էին հայտնվել, որ Ուկրաինայի արևելքում գործողություններին մասնակցել են ՄԱԿ-ի ուղաթիռները։ Կարճատև դադարից հետո ցանոթացեք նաև եղանակի տեսության Էռն Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։Լյուքս մասնագիտացված խանութը, խնայեք ձեր ժամանակը։ Լուսատու, լամպերի և ջահերի մասնագիտացված խանութը։ Այստեղ դուք կգտնեք գիպսակարտոնե առաստաղների համար նախատեսված լամպեր, լուսարձակներ, ինչպես նաև էկոնոմ լամպեր, որոնք ծախսում են քիչ էլեկտրաէներգիա և երկարադիմացկուն են, ապահովելով նույն չափի լուսավորվածություն։ Լուսատու։ Բարև ձեզ, նախքան եղանակին անդրադառնալը հիշեցնեմ, որ եղանակի տեսության աջակիցներն են Լուսատու մասնագիտացված խանութ ծրահը և Լյուքս Կոմպյուտերսը։ Այժմ եղանակի մասին մայիսի 15-ին գրեթե ամենուրեք սպասվում է արևային առանձտեղումների եղանակ, միայն առանձին վայրերում օրվա երկրորդ կեսին հնարավոր է կարճատև անձրևառատ տեղումներ, մայիսի 15-ին չեն սպասվում, տեղ-տեղ հնարավոր է քամի մինչև 12 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը ցերեկը կբարձրանա 3-ից 5 աստիճանով։
որում արձում սպասվում է գիշերը 9, ցերեկը 22 աստիճանտակություն, լոռու մարզի քաղաքներից Տաշիրում սպասվում է գիշերը 9, ցերեկը 19 աստիճանտակություն, Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 11, ցերեկը 21 աստիճանտակություն, Սպիտակում կդիտվի գիշերը 9, ցերեկը 18 աստիճանտակություն, Ստեփանավանում կլինի գիշերը 9 աստիճան, ցերեկը 19 աստիճանտակություն, իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 11, ցերեկը 20 աստիճանտակություն, Երևանում մայիսի 15-ին կդիտվի մեծ մասամբ պարզ եղանակ միայն օրվա երկրորդ կեսին, տեղ-տեղ հնարավոր է կարճատևան ձրև, մայրաքաղաքում կդիտվի մինչև 30 աստիճան տաքություն, անկախ եղանակային կանխատեսումներից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։